Հայաստանը 125 երկրների շարքում 72-րդ լավ երկիրն է։ Սա ըստ այսպես կոչված լավ երկրի ինդեքսի, որը չափում է, թե որ երկիրը ինչ է տալիս երկրագնդին ու մարդկությանը։ Այլ կերպ ասած, չափում է երկրների պարկեշտությունը։ Գուցե աշխարհում այդքան էլ լավ դիրքում չենք, բայց հարևաններից ավելի լավն ենք գնահատվել։ Վրաստանը 77-րդն է, Թուրքիան 79-րդը, Իրանը 115-րդը, իսկ այ Ադրբեջանը վատագույն հնգյակում է 122-րդը։ Ըստ զեկույցի Իռլանդիան և Ֆինլանդիան ամենապարկեշտ պետություններն են։ Նրանք ամենից շատն են ներդնում երկրագնդի ընդհանուր բարիքների համար, իսկ մյուսների համար ամենից քիչն անում են Լիբիան ու Վիետնամը։ Հայաստանը մի փոքր առաջ է անցնում բարգավաճման և հավասարության բնագավառում։ Այստեղ 15-րդն ենք։ Վատ չենք նաև գիտության և տեխնոլոգիայի բնագավառում ունեցած մեր ներդրումով։ 125 երկրների շարքում դասավորվել ենք 50-րդ հորիզոնականում։ Ավաղ, բայց մշակութային ներդրումով ընդամենը 98-րդն ենք, իսկ առողջապահության և բարեկեցության ներդրումով 110-րդը։